հապա տենց էլ պտի լիներ։ Տենց ընդհակառակը, եթե ուշադիր ենք եղել մեր դահլիճի այս հատվածի կանխատեսումներով, ընդհակառակ ուրիշ լրիվ հակառակը պետք է լիներ, որովհետև հիմա իրանք ասում են, ինչ եք պերաշկի ուտում, որովհետև իրանց հաշվարկով մենք պիտի բունկերներից սենց վախենայինք դուրս գալ։ Չէ, դե այդ կամ էլ լավ բունկերներից պիտի հիմա այդ իրանց համար մեծ սենսացիա է, որ մենք պերաշկ ենք ուտում, որովհետև մի տարի առաջվա, 2 տարի առաջվա իրանց կանխատեսումները որ լսենք, հա, մենք կամ պետքա չլինենք, կամ ծայրահեղ դեպքում հիմա օնլայն ռեժիմով պետք է նիստը լիներ, ազգային ժողովը ուրիշ բունկերում, կառավարությունը ընդ որում հնարավորինս ցաք ու ցրիվ, հիմա մենք բան ենք, կարկանդակ ենք ուտում եւ մենք ինչքան կարկանդակ ենք ուտում, իրանց քաղաքական բանը վստահելիությունը փլուզվում է։ Իրանց խնդիրը հո կարկանդակը չի, ոչ էլ տարածաշրջանն է, իրանց խնդիրը իրանք են, որ խորհրդարան չեն անցնելու, հասկանում եք։